գիտես ինչն է հետաքրքիրս պատմության մեջ։ Պատկերացրեք, նստած է մեկը, կողքով անցնում է ամբող, ուզում եմ հետ գնաս 2000 տարի, ինչքան կարողանաս մտքով հետ գնաս, այնքան կպատկերացնես ինչ արես Բարթողոմեոսը։ Գրածը նստած է մեկը, անցնում է ամբող, ու ինքը հարց է տալի, պարզ հասարակ հարց, «Էս ինչ խաբար է ժողովուրդ, էս ինչ է»։ Գիտես իրան ինչ են պատասխանում։ Ասում են մի հատ տղա է անցնում Նազարեթից։ Դենց էլ գրածա։ Գրածա, իրան ասեցին, որ Հիսուսը Նազարեթից անցնում է։ Բայց գիտես ինչ տեղի ունեցավ։ Բարթողոմեոսը ասեց, «Հիսուս Նազարեթցի օգնի ինձ»։ Բարթողոմեոսը ասեց, «Հիսուս Դավթի որդի օգնի ինձ»։ Դավթի որդի արտահայտությունը Իսրայելում պատահական բառ չի, հենց այնպես չեն ասում։ Գիտես ինչ է նշանակում Դավթի որդի։ Ես ասում եմ, մի հատ տեղ կարդամ քո համար։ Մատթեոսի ավետարանից։ Մատթեոս 12-րդ գլխում մի հրաշքի պատմություն կա, երբ որ Հիսուսը բժշկում է մեկին, 22 խոսքում է գրած. «Այն ժամանակ մի կույր ու համր դիվահար բերեցին նրա մոտ, և նա նրան բժշկեց, այնպես որ կույրը և համրը խոսեցել տեսավել»։ Գրված է, բերեցին Հիսուսի մոտ մի հատ խուլ և համր դիվահարի կույր, և նա բժշկեց։ Տեսողությունն էլ բացվեց, լսողությունն էլ լրիվ բժշկվեց։ Գիտեք ինչ տեղի ունեցավ, երբ որ բժշկվեց ինքը։ Բոլորի մոտ մի հատ հարց առաջացավ։ Եվ բոլոր ժողովուրդը զարմացած և ասում էին, «Միթե սա է Դավթի որդին»։ Կարող է սա է Դավթի որդին։ Գիտես, Դավթի որդին նշանակում էր խոստացված Մեսիան, Փրկիչը, ազատողը, թագավորը։ Դավթի որդին պատահական արտահայտություն չէր։ Ու գիտես, Բարթեղմեոսին չասեցին, որ Դավթի որդի Հիսուսն է անցնում։ Բարթեմեոսին ասին, «Լսի, Նազարեթից մի հատ տղա է անցնում Հիսուս անունով»։ Բայց ինքը չասեց, «Հիսուս Նազովրեցի օգնի ինձ»։ Ասեց, «Հիսուս Դավթի որդի, օգնի ինձ»։ Ուրիշ խոսքերով ասաց, «Ես գիտեմ դու ով ես, դու պատահական ինչ-որ մեկը չես Նազարեթից, որ անցնում աստեղ, դու խոստացված Մեսիան ես, դու Փրկիչն ես, օգնի ինձ»։ Էլի հարց մեր համար, արդյոք Հիսուսին դիմելուց հասկանում ենք ու մենք դիմում։ Հասկանում ենք ու մենք դիմում։ Երբ որ ասում ենք Հիսուս օգնի ինձ, հասկանում ենք, որ այն խոստացած Փրկչին ենք դիմում, այն միակին, որ ամենակարող է։ Թե մի հատ էլ փորձեմ, եղավ, եղավ, չէ, չէ։ Հիսուս Դավթի որդի Բարթեղմեոսը գոռում է, «Օգնի ինձ, ես գիտեմ դու ով ես, դու հենց այն ես, ում համար մարգարեները այդքան խոսացել են, ու կապ չունի, որ ես կույր եմ, կապ չունի, որ ամբողջ ժողովուրդը ասում է աշխարհի սկզբից լսված, տեսված չի, որ մի հատ կույրի աչքերը բացվի, ես մի բան գիտեմ, եթե դու Դավթի որդին ես, ուրեմն ես պիտի տեսնեմ, եթե դու Դավթի որդին ես, իմ պարտքերը պիտի փճվեն, եթե դու Դավթի որդին ես, իմ խնդիրները պիտի լուծվեն, եթե դու Դավթի որդին ես, իմ հիվանդությունը պիտի վերանա»։ Հիսուս Դավթի որդի, ոչ թե ուղղակի Հիսուս, մորքուրիս տղու հոլքուրի աղջկա պատմած Հիսուս, չէ։ Հիսուս Դավթի որդի, օգնի ինձ, ողորմի ինձ։ Այնքան կարևոր է, երբ որ փակում ես սենյակի դուրը ու աղաղակում ես, գիտակցում ես, որ Հիսուսին ես դու դիմում։ Ո՞վ է Հիսուսը։ Եթե գիտակցում ենք, հավատայինչ շատ շուտ մենք շատ հարցերի, շատ խնդիրների պատասխաններ կունենանք։